The Nagorno-Karabakh War, also known as the Artsakh Liberation War in Armenia and Nagorno-Karabakh, was an armed conflict that took place in the late 1980s to May 1994. The conflict involved the majority of ethnic Armenians of Nagorno-Karabakh, backed by Armenia on the one side and the Republic of Azerbaijan on the other. In a protracted, undeclared war, Azerbaijan attempted to restrain the secessionist movement of Nagorno-Karabakh. The role of the media was especially important in these days, as it was necessary to inform both the local population as well as the whole world about the real side of the war. Այս ժամանակ մարտական գործողությունները արդեն կարող եմ ասել թեքված էր դեպի դրականը, դեպի մեզ, հայկական ուժերի, արցախյան ուժերի կողմներ, բայց վարվում էին շատ լուրջ մարտական գործողություններ, երկուստեք կային և վիրավորներ և զոհեր, ծանր էր բավական իրավիճակը, բայց 94-ի մայիսից արդեն զինադադարի կնքումից հետո թեթևացավ համեմատաբար։ Սկսած 90 թվականից, ու երբ ավելի էր շատացել մարտական գործողությունները, վարվում էին ավելի շատ, սկզբում կամավորական ջոկատների կողմից առանց հիմունքներով իհարկե, ջոկատներում տղաներ, ովքեր ունեին իրենց այդ սարքավորումներ, նկարահանող սարքեր, իրենք էին նկարում, հատկապես մարտական գործողություններ վարելու փորձ ունեին, ավելի ազատ էին կարողանում նայել հակառակորդի կողմ կամ ներկայացնել կոնկրետ մարտական գործողությունների տվյալ դրվագը, պահը, վարման ընթացքը։ Հանդիպել են նաև լրագրողներ, որոնք որ չեմ ասի, թե չգիտակցելով, հաստատ գիտակցելով, բայց նաև ինչ-որտեղ եղելա վախի զգացմունք, բայց անտեսել են դա թողնելով մի կողմի վրա ու նկարել են իրական պատկերը մարտական գործողությունների վարման։ Հետագայում այդ նկարահանած նյութերը ինչ-որ ձևով են ժամանակ են հին սարքավորումներն էր, կասետակոչվածները, որոնք որ փոխանցում էին արդեն դեպի տուն գացող տղաների միջոցով, ու դա հասցում էր ժողովրդին, ներկայացում էր իրական պատկերը, ներկայացում էր իրական դղվարվող մարտական գործողությունները։ During the war, all of Armenia worked and all resources were directed to the front. After leaving the Soviet Union, Armenia had no regular army, thus mostly ordinary people were on the battlefield. The country was in a deep crisis. People were trying to help with whatever they could. Photographer Zeyvin Khaikyan was at the front during the war. He remembers that in that situation, taking photos was no longer important. Արդեն երբ որ մի տեղ կա, որ սիրտդ ուղղակի ոտքերը տանում են այնտեղ, որտեղ արդեն լի չես դիմանում, որտեղ ես նույնիսկ լավ կրակել չգիտեի, մենք ավարտել ենք, ես ոնց որ ասում սովետական բանակի օֆիցեր եմ ավարտել, լեյտենանտի կոչ ունեմ, բայց ես կրակել չգիտեի։ Ես եթե լավ կրակել իմանայի, այդ ինձ էլ կոգևորեր զենքը, որովհետև կատարվում էր մի բան, որ արժանապատվ տեղափոխվում, պրովոկացիան արդեն տեղափոխվում է տարբեր հարթություններ, այսպես ասած արժանապատվության դաշտը, ներվերը չէր դիմանում որքան։ Եթե ավելին, եթե ես կրակել իմանայի, լավ պրոֆեսիոնալ զինվոր լինեի, ես կլինայի, կմնայի երևի հավանաբար, բայց բարդ բան է, դեք դուք որ ասում եք կգնաս պատերազմ, չի նշանակում, հենց գնաս մանգալում, դու պատրաստ ես մարդ կրակել ու սպանել, պիտի զինվոր լինես, իսկ զինվորը հրամանակալ, դրանով զինվորին չեն մեղադրում, մեղադրում են գեներալին։ Ես որ գնացի, ես զենք չունեի, բայց այսինքն դու ես քո ապարատը, բայց ապարատն էլ դա թողան, պարզապես մի մարդ ես, որ գնացել ես քո հայրենակցի կողքը լինելու, նկարել էական բան չէր ավելի շատ, այդ նկարները ոնց որ դիմանկար անես, այդ հուշը վերցնես քո համար, ձեռի հետ, բայց գնացել ես հոգեբանորեն այդ մարդու կողմը, եթե պատրա, եթե մի բան լիներ, հա պիտի մի բան այդ պահին գործողություն անեի, բայց ես պատրաստ չէի դեռ մարդ սպանելու։ After 6 years, a truce was finally concluded between the two states. With the blood of over 7,000 Armenian soldiers, Karabakh was returned to Armenia again. A ceasefire was signed, but the war was not over. Every day shots are fired at the border,
and soldiers are killed. And right as the war seems to come to an end, it begins to develop in a new way.